Ինչպես գիտեք, այս պահին շատ հայկիներ վայելում են իրենց ծովափնյա հանգիստը։ Նրանցից հետ չեն մնում Women's Club-ի մի քանի անձիկ, հատկապես Տոման։ Եթե չլինեին Women's Club-ի մնացած աղջիկները, Տոման այս պահին էլ կլիներ տանը և իրենց բազմոցին պարկած կլիներ։ Ինչպես նա է ասում, ես հիմա ծովն եմ վայելում, սակայն եթե չլինեին Մաշան և Սոնան, ես այս պահին կգտնվեի տանը իմ դիվանի վրա։ Хорошие соседи, ла-ла-ла-ла, друзья. Маша, ты час ума тиштас. Отдых. Я тебя заслужила. Я кану. Я хочу иметь. Սաբաչկա Սոնա Մարտիրոսյանը եւ Սաբաչկա Մարիա Մարտիրոսյանը ես էլ պարկած կլինեի բազմեր ձիվանի ու շատ երջանի կլինեի չէ իմանա որ աշխարում ձով բանկա մենց որ էր եք ջան դիտ որ չլինեի դիլողաց էլ չլինեի Это не какашка верблюда, это чай. Пойдешь какашка ее. Она это нам будет как.